Դե ինչ, եկանք, սենց ասած, ոգեշնչմանը, inspiration, вдохновление, մի քանի հարց առաջ ասացիր, որ երաժշտությունն է, բայց որ երաժշտությունն է։ Կարամ հարցին բացառման սկզբունքով պատասխանեմ, որ երաժշտություն չի, ավելի հեշտ է ասել, ծանր ռոքը չի, երբեք չեմ սիրել, չէ, մետալ եւ այլ եւ այլ, եւ ռաբիզը չի, էստրադան չեմ ուզում էլի խառնեմ ռաբիզի հետ, հենց բուն ռաբիզը չի, հիմնականում տենց, չգիտեմ, նենց էլ չի, որ միշտ Վիվալդի եմ լսում, չէ, շատ հնարավոր է, ու հետաքրքիր է նա, որ կարող ես տենց նուրբ աղջիկ նկարեմ, մանր դետալիզացիա, բայց լսելուց լինեմ Էմինեմի ինչ որ մի հատ տենց ուժեղ ռեպերից մեկը, կամ հակառակը, կարող է պետք է ինչ որ տենց էմոցիոնալ լավ ինչ որ մեծ կտավ եմ անում, բայց լսում եմ շատ ինչ որ Էրիկ Սատի ստեղծագործությունից մեկը, այսինքն հարաբերական է, ռիթմը, հա, կապ չունի քո աշխատանքային ռիթմի Կարևոր որ լսում եմ։ Կարևոր, դե չգիտեմ, եթե պետք է նշել Pink Floyd-ն է, որ տենց երակներիս մեջ գնում է, պտտվում է, շրջանառություն է կատարում, դասականներն են, չգիտեմ, ջազն է, բլյուզն է, շատ Լակի Պետերսոն եւ այլն։ Համարյա ամեն ինչ բացի Հա, բացի անկեղծ ռաբիզը, չէ, այն որ նույնիսկ ցավացնում է ինձ, ներվայնացնել չէ, ցավացնում է։ Փորձել ես դրա տակ մի բան նկարես։ Չէ, չեմ փորձել նույնիսկ 5 վայրկյանից ավել, որովհետեւ իրոք ցավացնում է, էլի։ Եվ իհարկե չեմ սիրում տենց այն գժանոց ռոքերը։ Ռոք սիրում եմ, բայց մի քիչ թեթև լինի, էլի, ոնց խառնած լինի, միքս լինի, բայց հենց այն որ մազերը Հասկացա, heavy metal ինչ որ, հասկացա։ Չեմ սիրում։